Ինչպես կանխատեսում էին այն հիդրոմետ ծառայությունից, դեկտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը հանրապետության ամբողջ տարածքով սկսվեց տեղումներ ձյան տեսքով։ Կեսօրին արդեն ձյան շերտը մարզ կենտրոնում 30 սանտիմետրից ավել էր։ Արտակարգ իրավիճակների նախարարություն 911 հասում է։ Բլոր ումազուն ճանապարհները անցանելի են, դժվարանցանելի են միայն Վանաձոր Գյումրի հատվածը։ Նորմալային բժշկական վարժության տվյալներով նախորդի երեկոյից մինչև այսօր կեսօր ճանապարհի վերաբերյալ ստացվել է ավելի քան 200 հեռախոսազանգ։ Վաղ առավոտից ժամեր շարունակ փակ է եղել Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհի թունելի հատվածը։ Բրկարանների, ճանշինի և ճանապարհային ոստիկանների աշխատակիցների միջոցով ճանապարհը բացվել է, սակայն առկա է ցածր տեսանելիություն և մերկասառույց։ Խորհուրդ է տրվում ճանապարհ ընկնել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Նույն իրավիճակում են եղել նաև մարզի մյուս ավտոճանապարհները։ Մարզ կենտրոնում տեղումների հետևանքով Վարդանանց փողոցի վրա իրար են բախվել միանգամից 4 ավտոմեքենա, շղթայական ավտովթարից բարեբախտաբար տուժածներ չեն եղել, սակայն մեքենաները լուրջ վնասներ են կրել։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետի պաշտոնակատարի խոսքով քաղաքում ձնամաքրման աշխատանքները սկսվել են վաղ առավոտից։ Քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող Նեցուկ և Վանաձոր ցանմաքրում կազմակերպությունները առավոտյան ժամը 8-ից սկսել են փողոցների և մայթերի մաքրման, աղով և ավազով մշակման աշխատանքները։ Հատուկ ուշադրություն են դարձվում թեքություն ունեցող փողոցներին։ Մարզի համապատասխան բոլոր կառույցներն աշխատում են ուժեղացված ռեժիմով, հաշվի առնելով հանգամանքը, որ տեղումները սպասում են նաև գիշերը, հիմա էլ չեն դադարել, խորհուրդ է տրվում ճանապարհ ընկնելուց առաջ պարտադիր տեղեկանալ ճանապարհների վիճակի մասին։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Արենավաքյան, Մոլորակ։